Պարոն Հակոբյան, մենք քննարկում ենք վարկային համաձայնագիր վավերացնելու մասին օրենքի նախագիծը եւ կանանջ դիմակայուն եւ ներառական զարգացման ծրագիր ծրագրի դուք տարբեր ուրեմն ենթաշերտեր ներկայացրիք, տարբեր ենթածրագրեր։ Ես ուզում եմ հասկանալ, կա այս համաձայնագրով նախատեսված ծրագիր, որը կազդի օթի ախտոտվածության նվազմանը, հատկապես երբ որ խոսքը գնում է Երևանի մասին, որովհետև ես կարծում եմ կայուն կանանջ դիմակայուն երկիր ունենալու համար մեկ գրավականը օթի ախտոտվածության նվազումն է, որը Երևանում հասել է սարսափելի չափերի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Ազարյան հարցի համար։ Իհարկե կա, ինչպես նշեցի ես, մի կարևոր միջոցառում, որը առաջին քայլն է, այսինքն ստեղծել իրավական հենք, որ այդ մթնոլորտային օդի պահպանման հետ կապված կարգավորումները ներդրվեն, մոնիթորինգը իրականացվի, համապատասխան տեղեկատվությունը բնակչությանը պարշաձևով ըստեյության տրամադրվի, այդ խոսքը մթնոլորտային օդի պահպանության մասին հենց օրենքում փոփոխությունների ընդունումն է, որը որ արդեն տեղի ունեցել է, եւ այդ բոլոր կարգավորումները արդեն տրված են, եւ հետեւաբար ստեղծել են հիմքերը, որի հիման վրա արդեն համապատասխան կառույցները ձեր ասած դրական արդյունքին արդեն այդ կարգավորումների շրջանակում պետք է հասնեն։ Արձագանք։ Պարոն Հակոբյան, ես չեմ կարծում, որ իրավական հիմքերի բացակայությունը առիթ հանդիսացել Երևանի ախտոտվածությանը։ Լավ, եթե այդպես է կարծում, ի՞նչ իրավական հիմքեր, օրինակ, որոնք են եղել այդ ծրագրերը, որոնք իրականացվել են եւ հետագայում թույլ կտան մոնիտորինգի ենթարկել եւ հասկանալ ազդեցություն տվելա թե չէ։ Ճիշտ ասած, կարծում ձեր հարցը կոնկրետ այս վարկային ծրագրի շրջանակից դուրս է եւ կարող է քննարկվել առանձին թեմաների շրջանակներում, բայց ինչպես նշեցի, կոնկրետ վարկային ծրագրում մի ռեֆորմ է այդ ոլորտի հետ կապված եղել, դա նաեւ ինչ որ ներկայացեցի, եւ կարծում եմ դա բավական կարեւոր իրավական գործիք է, որ այդ հարաբերությունները կարգավորվեն այնպես, որ ձեր նշած գործողությունները տեղի ունենան մաքսիմալ արդյունավետությամբ հետագայում։